Հանրությանը հուզող մի կարևոր հարց։ Թուրքիան մեր թշնամին է, մեր բարեկամն է, թե մեր հարևանը։ Թուրքիան, ես արդեն ասացի, բազմից եմ պատասխանել այդ հարցին։ Թուրքիան մեր թշնամին է, որը նաև մեր հարևանն է։ Այսինքն, գիտեք ինչ, որովհետև սովորաբար թշնամիները հարևաններ են լինում։ Որտեւ ասենք օրինակ դժվար կլիներ պատկերացնել, որ հասարակածից ներքև գտնվող որևէ պետություն այսօր համարվեր մեր թշնամին։ Սա եթե այդպիսի բան տեղի ունենա, այդ նշանակում է մեր երկիրը անգամներով գերազանցել, այսօր իրենց տարածաշրջանից դուրս թշնամի ունեն միայն գերտերությունները։ Մնացած բոլոր պատմության մեջ գոյություն ունեցած բոլոր թշնամիները միևնույն ժամանակ հարևաններ են։ Ես մենք ուրիշ բան ենք ասում ենք, որ ի վերջո եկել է ժամանակ արձանագրելու, որ այդ թշնամանքը պետք է կառավարվի։ Որովհետև ի վերջո, երբ որ այդ թշնամանքը եռում է, նա X պահի բերում է պայթյունի։ Սրա մասին է խոսքը։